Բարև ձեզ, երկխոսության լսարանն է եթերում։ Այսօր լրանում է ապրիլյան քարոռիապատերազմի տարելիցը։ Ունեցանք բազմաթիվ զոհեր, հավերժ փառք մեր հերոսներին հիշենք ու գլուխ խոնարենք նրանց հիշատակի առջև։ Այսօր ապրիլի 2-ին խորհրդարանական ընտրությունների օրը ժողովրդավարական գործընթացները երկխոսության լսարանում ծրագրի շրջանակներում Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից վերապատրաստված դիտորդներն ու քաղ լրագրողները ընտրատեղամասերում վերահսկողություն կիրականացնեն 50-ից ավել ընտրատեղամասերում։ Իսկ մյուս տեղամասերում շրջիկ լրագրողներ կաշխատեն պարբերաբար ահազանգեր հաղորդագրություններ ուղարկելով կազմակերպության թեժ 098-691-690 հեռախոսահամարին, ինչպես նաև ասպարես ակումբի 506-22 հեռախոսահամարին տեղեկություններ հաղորդելով, նաև տեսանյութեր տրամադրելով։ Ամբողջ տեղեկատվությունը կազմակերպության կայքի Progress Gyumri AM ուղիղ հեռարձակման միջոցով կտարածվի համացանցում երկխոսության լսարան մեդիա հաշտակում, կհրավիրվեն լրագրողներ, քաղհասարակության կուսակցությունների ներկայացուցիչներ, ընտրատարածքային տեղամասերի անդամներ, տեղական և միջազգային դիտորդներ, ովքեր ուղիղ եթերում կկիսվեն իրենց տպավորություններով, կարծիքներով, կանխատեսումներով։ Անցկացվելու է հարցազրույցների շարք առավոտյան ժամը 11-ից մինչև ուշ 3:24:00-ին։ Ապրիլի 2-ին խորհրդարանական ընտրություններին կմասնակցեն 4 դաշինք, ԵԼՔ, Ծառուկյան, Օրոհակ, ՀԺԿ և 5 կուսակցություն՝ Հայկական Վերածնունդ, Հայաստանի Հանրապետական Կուսակցություն, Հայաստանի Կոմունիստական Կուսակցություն, Հայ Հեղափոխական Դաշնակցություն։ Շիրակի մարզում ընտրապայքարին մասնակցելու են 110 թեկնածու։ Ի կատարում են ընտրական օրենսգրքի 8-րդ հոդվածի 7-րդ մասի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ քվեարկության նախորդ օրը լիազոր մարմինը հրապարակում է ընտրողների ռեգիստրում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը, նշելով նաև ըստ գտնվելու վայրի ընտրողների, հաշվառում չունեցող ընտրողների, ընտրական տեղամասեր գործող ոստիկանության ծառայողների, ստացիոնար բուժում իրականացնող բժշկական հաստատությունում գտնվող ընտրողների ընդհանուր թիվը։ Այսպես, քվեարկության նախորդ օրը ընտրողների ռեգիստրում ընդգրկված ազգային ժողովի ընտրությունների ընտրողների ընդհանուր թիվն է 2,564,195, որից ըստ գտնվելու վայրի ընտրողների և ըստ գտնվելու վայրի ընտրական տեղամասում տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների թիվը 28,277 է, հաշվառում չունեցող ընտրողների թիվը 915։ Սպյուրքի հայտնի հայերը Ամերիկա հայ ռոք երաժիշտ և երգահան աշխարհահռչակ System of a Down խմբի հիմնադիր և մենակատար Սերժ Թանկյանը, կանադահայ դերասանուհի և պրոդյուսեր Արսինե Խանջյանը, կանադահայ կինոռեժիսոր Ատոմ Էկոյանը, ամերիկահայ կինոռեժիսոր և սցենարիստ Էրիկ Նազարյանը հանդես գալով արդարություն Հայաստանում նախաձեռնությամբ այսօր Սպյուրքից ժամանած 300 քաղաքացիների հետ որպես դիտորդ մասնակցում են խորհրդարանական ընտրություններին վերահսկելով Հայաստանի բոլոր ընտրատեղամասերը։ Նախընտրական քարոշության երկարաժամկետ դիտարկման զեկույց է հրապարակել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը 2017 թվականի ապրիլի 2-ին ազգային ժողովի ընտրությունների նախընտրական քարոզարշավի երկարաժամկետ դիտորդության արդյունքում ձեռքբերված տվյալների հիման վրա կարելի է արձանագրել. Նախընտրական քարոշչությունը ուղեկցվել է բռնություններով և ճնշումներով, այդ թվում հրազենի գործադրմամբ, որը ուղղված է եղել հիմնականում ոչ իշխանական կամ ընդդիմադիր կուսակցությունների և դաշինքների նկատմամբ։ Իշխող ՀՀԿ-ի կողմից կիրառվել է վարչական ռեսուրսների կազմակերպված և զանգվածային չարաշահում։ Նախընտրական քարոշչության ընթացքում արձանագրված խախտումների վերաբերյալ դիտորդական առաքելություն իրականացնող դաշինքի անդամ կազմակերպությունների կողմից կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացված հանրագրերի վերաբերյալ պատշաճ պատասխաններ չեն տրամադրվել։ ԿՀ-ի կողմից հանրագրերում բարձրացված հարցադրումները ամբողջ ծավալով, այդ թվում բազմակողմանի քննության չեն առնվել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարար արջանք չի ներդրել և կամք չի դրսևորել քարոշության ընթացքում հայտնի դարձած և հաստատված իրավալ խախտումները կանխելու, դրանց հետևանքները վերացնելու ուղղությամբ։
Ելնելով վերոնշյալից կարելի է եզրակացնել, որ նախընտրական քարոզչության ընթացքում չի ապահովել ընտրական օրենսգրքով սահմանված թեկնածուների, առաջադրված քաղաքական կուսակցությունների և դաշինքների համար հավասար պայմաններ, ուղեկցվել է վարչական ռեսուրսների շարունակական խախտումներով, որը չի կանխվել կենտրոնական ընտրական հանձնաժողովի և իրավապահ մարմինների կողմից, որի հետևանքով կասկածի տակ է դրված ընտրությունների ազատ և արդար լինելը։ Ընտրությունները սկսվել են ընդամենը 45 րոպե առաջ, սակայն երկրով մեկ վստահված անձինք ահազանգում են անսարք սարքերի, չնկարահանող տեսախցիկների և պատուհանների տակ դրված քվեատուփերի մասին, առայժմ վստահված անձինք արձանագրություններ են կազմում և ստիպում հանձնաժողովի նախագահներին շտկել իրավիճակը։ Դեպքեր են գրանցվել նաև չօգտագործված քվեաթերթիկները ընտրական տեղամասերից դուրս բերելու և անօգնական տատիկներին կասկածելի օղեկցողներին։ Եղել են ընտրողներ, որոնք քվեաթերթիկը ծրարի մեջ են դրել ընդհանուր սրահում, ի ցույց տնելով, թե ում օգտին են քվեարկել։ Այս մասին ահազանգում են ելք դաշինքի վստահված անձինք։ Մեկ տեղեկատվություն ևս զանգակ մանկապարտեզի դիմաց 31-ի 47 ընտրատեղամասում ընտրաթերթիկ են բաժանում։ Այս ժամին այսքանը կհանդիպենք։